աղջիկներ ջան, դուք արդեն բարձ հասկացաք ինչ բիզնես է սա, որքան կարելի է վաստակել այս բիզնեսում, թվերը տեսակ եւ ես ուզում եմ ձեզ ցույց տամ ամենակարևոր գանձի տեղը, ոսկու հանքը, որը ես ինքս տեսել եմ, փորել եմ, այդ հանքից ունեմ արդեն եւ իմ փորձով հիմա ձեզ անպայման կպատմեմ թե ինչի մասին է խոսքը։ Խոսքը դա պասիվ եկամուտի մասին է, վստահ եմ այստեղ կան մարդիկ, ովքեր չգիտեն թե ինչ է պասիվ եկամուտը։ Տեսեք, Լիլիթ Հայրապետյանը պատմեց մեզ ներդրումային բիզնեսի մասին, չէ՞, որտեղ մարդիկ խոշոր գումար են ներդրում եւ ամեն ամիս ունեն դրա դիմաց եկամուտ։ Այսինքն դառնում են բաժնետեր, այսպես ասած, փայատեր եւ ներդնելով մի անգամ խոշոր գումար, նրանք ամեն ամիս եկամուտ ունեն։ Բայց այստեղ եկեք հասկանանք, որ ներդրումային բիզնեսի մեջ մարդը ինքը չի ներդնում ժամանակ եւ չի դնում աշխատուժ։ Այսինքն դրեցի եկամուտը, չէ՞, ես դրել եմ, օրինակ Լիլիթի իդեայի մեջ դրել եմ եկամուտը, Լիլիթը վсё իր բիզնեսը զարգացնում է, ես բացառապես այնտեղ աշխատանք չեմ տանում, ոչ հետաքրքրվում եմ, ոչ մի բան, ես իմ ամենասխա տոկոսի տերն եմ, գալիս ամսվա վերջ, մի հատ Լիլիթին զանգում, ասում Լիլիթ ջան, փողերս գալու է, չէ՞։ Տեսեք, ես այս դեպքում ունենում եմ ներդրումային բիզնեսի դեպքում։ Ներդրումային բիզնես։ Ես այստեղ ունենում եմ ամենակարևոր ինձ համար, ամենակարևորը ազատ ժամանակ։ Իսկ դուք բոլորդ գիտեք, թե ժամանակը մեր կյանքում ինչքան թանկ բան է, չէ՞։ Ես միշտ ասում եմ, կյանքում ինձ համար կա երկու թանկ բան։ Առաջինը մարդկային կյանքն է, երկրորդը ժամանակը, որոնց երկուսին էլ մենք ոչ մի դեպքում չենք կարող հետ բերել։ Այնպես որ մենք պետք է նաև մեր ժամանակը թանկ գնահատել եւ այս ժամանակը, որը որ մեզ տրված է միջին վիճակագրական հաշվարկով մոտ 70 տարի ապրելու համար, մենք այն պետքա ուղղակի ապրենք, ոչ թե նվիրենք վարձատուներին, գործատուներին, այսինքն, չէ՞։ Եթե դուք վարձու աշխատող եք, դուք ձեր կյանքի 80%-ը նվիրում եք գործատուին, 20%-ից 10%-ը ապրում եք, ներողություն 5%-ն եք ապրում, 10%-ը նվիրում եք ձեր ընտանիքին, իսկ այն 5%-ին չենք անում, քնում ենք, հաց ենք ուտում եւ այլն։ Ստացվեց, որ մեզ տրված կյանքից մենք ընդամենը ապրում ենք, աղջիկներ ջան, 15%, չէ՞։ Եթե մենք կարող ենք ապրել լիարժեք 100%-ով։ Հիմա տեսեք, ներդրումային բիզնեսում կա ազատ ժամանակ եւ կա պասիվ եկամուտ։ Դուք բոլորդ պատկերացրեցիք, չէ՞, ինչն է պասիվ եկամուտը։ Ներդրում, չկա աշխատանք, բայց ամենասա եկամուտ ունենք։ Այս ցանցային բիզնեսում, ինչի մասին որ մենք այսօր խոսեցինք, ցանցային բիզնես։ Մենք ստեղ ունենք պասիվ եկամուտ ասված աղջիկներ ջան։ Երբ որ ես նորեկ էի, ես գիտեի, որ ստեղ իմ մաքսիմումը դա տնօրեն դառնալն է։ Բայց երբ որ ես դարձա տնօրեն, ու այդ ժամանակ ես երազում էի ամսական 350,000 դրամի չափով, որովհետև ես տեսնում էի իմ նաստավնիկին, ով վաստակում էր 350,000 դրամ, եւ ես ձգտում էի, ինչպես ասած ներին, նմանվել իմ նաստավնիկին եւ ունենալ ամսական 350,000 դրամ։ Բայց երբ որ ես դարձա տնօրեն, իմ նաստավնիկը ինձ պատմեց, որ տնօրենից վերև կա ավելի հետաքրքիր ու գնահոր կյանք ցանցային բիզնեսում, որը ինձ շատ ոգևորվեց եւ ես քանի որ արդեն գիտեի այս բիզնեսի գաղափարը եւ կարողանում էի այս բիզնեսը անել, ես նաեւ որոշում կայացրեցի, որ ես պետքա կատալոգի վերջին էջի, ահա այս մեր հաջողության սանդուղքով բարձրանալ ինչքան կարող եմ։ Ես իմ կյանքում երբեք ոչ մի աստիճանի վրա կանգ չեմ առնելու աղջիկներ։ Ես դա խոստացել եմ առաջինը ինձ, երկրորդ իմ ընտանիքին եւ երրորդը իմ թիմին։ Ես պետքա բարձրանամ։ Հիմա տեսեք, ես փորձադուց բարձրացել եմ մինչեւ ոսկյա տնօրեն։ Դեռ այսքան աստիճան կա, որոնց համար իհարկե ես պետքա տանջում եմ, դա շատ մեծ տանջանք է, բայց ես անելու եմ։
Ուրեմն տեսեք, տնօրենի ստատուսից հետո կան ևս ստատուսներ, չէ՞։ Տնօրենից հետո այստեղ ավագ տնօրենն է, ավագ տնօրեն, արծաթ, ոսկի տնօրեն, Ռուբին եւ Ադաման։ Ադամանի վրա կանգ եմ կառնում, որովհետև սա էլ է շատ յուղալի ստատուս, դրանից են կողմ դեռ չենք խորանում։ Ուրեմն տեսեք աղջիկներ, ես տնօրեն եմ, վաստակում եմ ամսական 300,000 դրամ, ես սրանք օրինակ սիմվոլիկ թվեր եմ ասում, հա։ Այս դեպքում մենք բոլորս հասկանում ենք, որ ամբողջ թիմի հետ աշխատանքը տանում եմ ես։ Ճիշտ է, որպես լիդեր, որպես փորձառու, որպես տնօրեն ամբողջ աշխատանքը տանում եմ ես։ Երբ որ ես բացում եմ, օй, սա ավագներ, ներողություն։ Տնօրեն։ Երբ որ իմ թիմում հայտնվում է մի լիդեր, ով դառնում է տնօրեն, ես դառնում եմ ավագ տնօրեն։ Տեսեք, բոլոր ստատուսները կախված են մեր թիմում առաջին գծում տնօրենների քանակից։ Եթե ունեմ իմ թիմում մեկ տնօրեն, ես դառնում եմ ավագ տնօրեն։ Ունեմ երկու տնօրեն, դառնում եմ արծաթե տնօրեն։ Ունեմ 3 տնօրեն, դառնում եմ ոսկի, 4 տնօրեն, ռուբի, ադամանդ 6 տնօրեն։ Եվ ինչ է սա մեզ տալիս, հա, ինչի ենք մենք ոգևորվում ստատուսներով, բացի այն, որ ստանում ենք լավ բոնուսներ, չէ, այս ստատուսները մեզ բերում են պասիվ եկամուտի։ Հիմա տեսեք, ես ինքս իմ թիմում ունեմ առաջի գծում ոսկի տնօրեն եմ, 3 տնօրեն, ճիշտ է։ Ինչ է սա ինձ տալիս բիզնեսում աղջիկներ։ Նախ ունեմ կայացած լիդեր, ով ինքը աշխատում է իր թիմի հետ, այս դեպքում ես աշխատանք չեմ տանում իմ 3 տնօրեններից։ Մի րոպե, այստեղ նկարեմ, որ պատկերացնեմ։ Սա ես եմ, ոսկե տնօրեն։ Խնդրում եմ 5 րոպեով դուրս եկեք, էլի, հա։ Թող հանդստանա բարիկը, էլի ներս եկեք։ Տեսեք, ես ունեմ 3 տնօրեն։ 23%։ Ուրեմն տեսեք, ժամանակին, երբ որ ես տնօրեն էի, ես իմ 3 լիդերներին օգնել եմ, իրանց վրա ներդրել եմ 1-ից 2 տարի, որպեսզի իրանք դառնան տնօրեններ։ Ինչու՞։ Որովհետև ես ամեն տնօրենի ամսվա եկամուտից ունեմ 5% եկամուտ։ Իմ տնօրենը վաստակում է, ես իր եկամուտի 5%-ը վաստակում եմ։ Հիմա ես էլի սիմվոլիկ մոտավոր թվեր ասեմ, որ դուք պատկերացնեք, տնօրենի աշխատավարձը մոտավորապես, լավ բալով ասեմ, 3000 բալ ամեն տնօրենը, 3000 բալի 5%-ը ինձ բերում է ամսական 85,000 դրամ։ Հիմա տեսեք, այս տնօրենը կարա անի օրինակ 4000 բար, 4000-ի 5%-ն էլ այդքան։ 85-ըս բնականաբար շատ անում է, չէ՞։ Անում է տնօրենը 6000 բար, 6000 բալի 5%-ն է անում։ Անում է 10000 բար, 10000 բալի 5%-ն է անում։ Այսինքն դուք բոլորդ հասկացաք, որ սրանք իմ պասիվ եկամուտներն են։ Ես ժամանակին ներդրել եմ 1-ից 2 տարի լիդերների վրա, օգնել եմ իրանց դառնալ տնօրեն, եւ սա ինձ բերել է ամեն ամսվա պասիվ եկամուտ։ Այսինքն այս մարդը տնօրեն է, բնականաբար ես իր ճյուղում, իր թիմում աշխատանք չեմ տանում, չէ՞։ Ավելորդ եմ, կոպիտ ասած։ Բայց ես այս մարդուց ունեմ եկամուտ։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, տեսեք, ես այդտեղ դրել եմ 1-ից 2 տարի, որպեսզի այս մարդը դառնա տնօրեն, ինձ բերի պասիվ եկամուտ։
Մեկից երկու տարվա ընթացքում եթե ես չունեմ կտակ, եթե ես ուղղակի վարձու աշխատող եմ, ով լավագույն դեպքում վաստակում է 200,000 դրամ։ Վարձու աշխատող եմ։ Ես կկարողանամ մեկից երկու տարում այս աշխատավարձով տուն գնեմ, որը ամենամիս կտամ 85,000 դրամ վարձով։ Չեմ կարող, չէ՞։ Բայց ես մեկից երկու տարում օգնում եմ մարդուն դառնալ տնօրեն։ Եվ իմ համար ստեղծում եմ պասիվ եկամուտ։ Այսինքն դուք ստեղից պետք է հասկանաք հետևյալը, որ յուրաքանչյուր խելացի սպոնսոր, նաստավնիկ, շահագրգռված է, որպեսզի դուք բոլորը դառնաք տնօրեններ։ Դուք նաստավնիկի համար դառնում եք, ինչպես ասաց Մայրուս Հովհաննիսյանը, մեկ սենյականոց բնակարան, որը մենք կտանք վարձով։ Իսկ այդ բնակարանը քանի տարում վարձու աշխատող։ Այո, այդ եմ ասում։ Մենք մեկից երկու տարի չենք կարող այս աշխատավարձով բնակարան առնել, իսկ որպեսզի առնենք մեկ սենյականոց բնակարան, այս 200,000-ից էլ եթե կարողանանք գումար տնտեսենք, մենք պետք է տանը ունենանք ևս 4 հոգի աշխատող, որ ստեղից կարողանանք տնտեսենք։ Եթե մենակ մենք ենք աշխատում կամ մեր ամուսինները մեր հետ, այսինքն տնից աշխատում են 2 հոգի, մենք սրանով հազիվ կարողանալու ենք ուտել։ Էն էլ հիմա, որ ամեն ինչ 10 անգամ քանդացել է։ Այսինքն Երեխեք երես չեն դենալու։ Այդ արդեն պատկերացնում են իրան։ Ուրեմն այսպես, աղջիկներ ջան, դուք պետք է վստահ լինեք, որ ստեղ շատ փողեր կան, այս բիզնեսում շատ փողեր կան։ Եվ այս դեպքում, տեսեք, ես ազատվել եմ այս մարդկանցից, չէ, ժամանակ եմ խնայել, ունեմ ազատ ժամանակ և ունեմ մշտապես եկամուտ։ Ինչքան ինքը շատ արեց բալ, այնքան իմ եկամուտները շատանում են։ Ստեղ մենք ունենք ևս մի շատ կարևոր նյուանս, դա ադամանդե տնօրենից հետո է, սա իմ առաջիկա պլանն է, մոտակա մի տարվա մեջ, որին պետք է հասնեմ։ Այս դեպքում, երբ որ տեսեք, այս դեպքում միջև Ռուբինե տնօրենը, մենք 5% ստանում ենք մեր տնօրեններից ուղղակի առաջին գծում։ Մեր տնօրենները ստացան պարգևատրման բոնուսներ, եվրոները, մենք դրանից ոչ մի օգուտ չունենք։ Բայց երբ որ մենք ադամանդե տնօրեն ենք, մեր թիմում ով ստատուս է հաստատում եւ բոնուս է ստանում, դրա 30%-ն էլ ենք մենք ստանում։ Պատկերացրեցիք։ Դե հիմա տեսեք երեխեք, այստեղ ինչ թվեր կա, այ Քնարիկ Խաչատրյանն էլ հիմա մեր իր ամբողջ ցանցում, ով որ տնօրենի ստատուս է հաստատում, բոնուս է ստանում, դրա 30%-ը նաև ստանում է Քնարիկ Խաչատրյանն։ Սա ցանցային բիզնեսը, ես նաև համարում եմ ներդրումային բիզնես։ Սկզբում տանջվում ես, դառնում ես մասնագետ, օգնում ես մարդկանց դառնալ մասնագետ, որպեսզի քո համար ստեղծել պասիվ եկամուտներ։ Ասա ձեզ ինչա պասիվ եկամուտը։ Դառնալ տնօրեն, օգնել մարդկանց դառնալ տնօրեններ եւ ամեն տնօրենը ձեր համար կդառնա մի հատ բնակարան, որը ձեզ ամենամիս կբերի եկամուտ։ Սա պասիվ եկամուտների մասին աղջիկներ ջան։ Եվ որպես ավագ խորհրդատու, որպես փորձառու մարդ, ուզում եմ ձեզ մի փոքր խորհուրդներ տալ, թե ինչպես դառնալ հաջողակ կյանքում։ Նախ մենք բոլորս գիտենք, որ հաջողակ դառնալու համար ամենաառաջինը պետք է սկսենք մեր մտքերից, մեր գլխից, մեր մտածելակերպից, մեր տրամադրվածությունից։ Եթե մենք մշտապես տխուր ենք, եթե մենք մշտապես դժգոհ ենք, եթե մենք մշտապես նեգատիվ ենք, ամեն ինչին անուն ենք կպցնում, հա, հավատացեք նման մարդիկ իրանց շուրջը հավաքում են նմանատիպ մարդկանց։ Բայց երբ որ մենք լավատես ենք, մենք ձգտում ենք ավելի, մենք լուսավոր ենք, մենք մեր կողքը հավաքում ենք նման մարդկանց։ Իսկ նման մարդիկ կյանքում միշտ հաջողակ են։ Մի հատ այսպիսի շատ լավ խոսք ասում են, եթե դու ուզում ես լինել հաջողակ, շփվել հաջողակների հետ։ Այսինքն ում հետ շփվես, դու դառնալու ես այդ մարդուց, կոպիտ ասած։ Այնպես որ դուք ինքներդ որոշեք ինչա ձեզ հարկավոր եւ ինչպես ես դարձա հաջողակ, ասեմ, գաղտնիքը հետեւյալն է։ Ես գտա մարդկանց, իմ նաստավնիկների,
Եվ սկսեցի իմ ամբողջ շփումը կապել նրանց հետ։ Մոռացա իմ ընկերուհիներին, մոռացա իմ կուրսեցիներին, մոռացա իմ այն հարազատներին, ումից որ միշտ լսում էի նվնվոց, փնովան, դժգոհություն, հա, ինչը որ նաև ինձ էր փոխանցվում։ Այսինքն ամենաառաջին բանը, որ ես արեցի, դա այն էր, որ ես շփվեցի պայծառ լուսավոր մարդկանց հետ, որոնցից կստանամ այդ նույն էներգիան։ Այդտեղից սկսվեց ամեն ինչ։ Հասկացա, որ ես պետք է առաջինը փոխեմ իմ գլխում իմ մտքերը, իմ մտածելակերպը, հետո իմ գործողությունները, որպեսզի ես կյանքում փոխեմ նաև իմ կյանքը եւ հասնեմ ինչ-որ մի բան ես կյանքում։ Իսկ ինչ վերաբերում է բիզնեսին, իմ խորհուրդը բոլորին հենց միանգամից, հենց սկզբից լուրջ վերաբերվեք այս ամեն ինչին, ինչը որ արեցին ես։ Ես եկել եմ բիզնես առանց կասկածների, ես եկել եմ բիզնես առանց վախերի, որովհետև ես շփվեցի տնային տնտեսուհիների հետ, ովքեր իմ սպոնսորներն են, եւ ես տեսա, որ նրանք լինելով տնային տնտեսուհի կարողանում են նաեւ իրենց համար կարիերա ստեղծել եւ ընտանիքին բարեկեցիկ կյանք ապահովել։ Եվ դրանց օրինակը տեսնելով ես վստահ առանց վախերի սկսեցի այս բիզնեսը։ Բայց այստեղ շատ կարևոր մի հատ բան կա, որի մասին ուզում եմ խոսամ, որ դուք այս բիզնեսին պետք է շատ լուրջ վերաբերեք։ Այսինքն ոչ թե բիզնես անեք, երբ որ ձեզ հարմար է, երբ որ դուք գտնեք ազատ ժամանակ, այլ դուք պիտի բիզնես անեք, հետո երբ որ ժամանակ գտնվինով զբաղվեք մնացած այլ գործողություններով, որոնք այդքան էլ կարևոր չեն ձեզ համար։ Եվ իմ խորհուրդը ձեզ, որ մշտապես կապվել, ինչպես ասես, նաստավնիկների հետ, որովհետև առանց նաստավնիկների դուք երբեք բիզնեսում չեք կարող առաջ գնալ։ Ես ձեզ ցույց եմ տվել, որ կարծում եմ 100 բիզնես գաղտնիքներ ինքը չէ, եւ եթե կարդացել եք, կհիշեք ամենաառաջին գաղտնիքը հետեւյալն է, որ ասում է մարդը միայնակ երբեք չի կարող հասնել հաջողության։ Միշտ կյանքում ինչ որ մեկը մի հոգի իրան պետք է, որպեսզի ինքը կարողանա կյանքում հասնել հաջողության, որտեղ համեմատականները տանում են Բիլ Գեյթսի հետ, նմանատիպ աշխարհահռչակ հայտնի միլիարդատերին, ովքեր մենակով չեն հաջողել կյանքում։ Միշտ իրանք իրանց կողքը ունեցել են մարդ, ովքեր իրանց օգնել են, որպեսզի առաջ գնան։ Եղել է միտքը, մարդը միտքը ունեցել է, բայց իրան պետք է եղել օգնող այդ միտքը իրագործելու համար, չէ՞, ու տենց մշտապես է։ Այնպես որ դուք ստեղ ունեք փորձառու սպոնսորներ, անպայման զանգեք սպոնսորներին, կապվեք մինչև ինձ, մինչև Լուսնե Հովհաննիսյանին եւ ուղղակի ստիպեք սպոնսորին, որպեսզի սպոնսորը աշխատից է։ Ասեք, որ դուք ուզում եք հաջողել, որ դուք պատրաստ եք եւ մնացածը արդեն սպոնսորը ձեր ձեռքը բռնած իր ճանապարհով կտանի։ Եվ ուզում եմ մի կարևոր բանի մասին էլ խոսամ, որը շատ կարևոր է, աղջիկներ ջան, դուք պետք է պատրաստ լինեք բիզնես անելու։ Բիզնեսը դա խաղապար չի։ Բիզնեսը դա ամեն մարդու բան չի։ Այսինքն բիզնեսում հաջողության են հասնում այն մարդիկ, ովքեր պատրաստ են բիզնես անել։ Որովհետև բիզնեսի ճանապարհը հարթ երբեք չի լինում։ Ոչ մի հաջողակ մարդ իր կյանքում հեշտ ճանապարհ չի ունեցել։ Այդ ճանապարհին հայտնվում են լիքը քարեր, փոսեր, մարդիկ ովքեր կողքից կբրթեն ձեզ, որ դուք ընկնեք։ Դուք պետք է պատրաստ լինեք բիզնեսին, գիտակցելով, որ հեշտ բիզնես չկա։ Եթե ուզում եք շատ փող, ուրեմն պետք է շատ տանջվեք։ Ուզում եք շատ փող, պետք է պատրաստ լինեք դժվարությունների։ Ուզում եք շատ փող, պետք է պատրաստ լինեք քննադատությունների։ Ձեզ շատ են քննադատել, շատ։ Իսկ ովքեր են այդ մարդիկ, ովքեր վախենում են, որ դուք կարող եք մի օր իրանցից մի աստիճան վերև լինեք, ու իրանք ձեզ տեսնեն, ուցուր ասում են նա վերջինի։ Նենց որ նման մարդկանց ուղղակի աջ, ձախ, ովք ենք շպրտում և հստակ դինում ենք մեր ճանապարհով, ինչը որ արել եմ ես։ Ես ինքս էլ շատ դժվարություններ եմ ունեցել։ Եվ կորուստներ եմ ունեցել բիզնեսում, ոչ թե ֆինանսական, այլ լիդերային կորուստներ, շատ լիդերներ եմ կորցրել, բայց ոչ մի անգամ նույն տեղում չեմ մնացել, հետ չեմ գնացել, հակառակը ես միշտ ամեն տարի մոտ նոր ստատուս եմ ստացել։
Նենց որ աղջիկներ ջան, եղեք համառ, եղեք ուժեղ եւ ամենակարևոր բանը, որ դուք այս սեմինարից հետո կգնաք տուն, թեկուզ ճանապարհին դուք ձեզ հարց տվեք. Արդյոք ես պատրաստ եմ դժվարություններ հաղթահարելու։ Արդյոք ես պատրաստ եմ լսել իմ ամենամոտ մարդկանցից մեծ քննադատությունների։ Արդյոք ես պատրաստ եմ քիչ քնել, արդյոք ես պատրաստ եմ ժամանակին իմ սուրճը չխմել, իմ հացը չուտել, որպես այդ ժամանակը ներդնել բիզնեսի մեջ։ Արդյոք ես պատրաստ եմ բիզնես լեդի դառնալ։ Դա դժվար է շատ, դա հեշտ չի։ Բիզնես անելը բիզնեսի մոդելը հեշտ է։ Այս բիզնեսը հեշտ է անել, բայց ընդհանուր բիզնեսում երկար կյանք ունենալ ու մշտապես աճելը դա դժվար բան է։ Այ եթե դուք պատրաստ եք, դուք վստահ եղեք, որ դուք բոլորդ ունեք եւ այսպես ասեմ, ոչ այդքան շատ փորձով նաստավնիկներ, բայց շատ խելացի եւ գիտելիքներով նաստավնիկներ, դուք ունեք շատ փորձով նաստավնիկներ, օրինակ ոնց որ ես Լուսինեն, Քնարիկ Խաչատրյանը, դուք վստահ եղեք, որ ձեր յուրաքանչյուր նաստավնիկը ուրախ է թեկուզ իր ամենատակում, ամենաներքևներում գտնի մեր խելացի մարդ ու կդարձնի տնօրեն, որովհետև դա իրան վաղը բերելու է պասիվ եկամուտ։ Այնպես որ երբեք չմտածեք, որ նաստավնիկին մի քուրս հարմար չլինի, նաստավնիկին չխանգարեմ, նաստավնիկը ինձ զբաղված է, ես միշտ ասում եմ, դե դու ինձ մի զանգի, թող զանգի օրինակ Սիրանուշը, ես իրան կօգնեմ դառնալ տնօրեն։ Մի զանգի։ Այսքան աղջիկներ